է բանաստեղծ Հուսիկ Արյան, շնորհակալություն է ժամանակ տրամադրելու համար։ Ինչ եք կարծում, այսօր գրող լինելը հեշտ բան է։ Գրող լինելը նախ ճակատագիր է, անկախ ժամանակային պայմաններից, երկրում ստեղծված սոցիալական քաղաքական վիճակից, եթե մարդը ծնվել է գրող, ի սկզբանե դրված է իր մեջ, ուրեմն ինքը գրելու է։ Բոլոր ժամանակներում էլ գրողի ստեղծագործող համար դժվար է եղել, անգամ ամենաազատ երկրում, բայց մեր երկրում այսօր այնքանով է դժվար, որ գրողը իր աշխատանքով գրելով չի կարող իր հացը վաստակել։ Հարցս հենց դրա համար ուղղեցի, քանի որ երեկ էլ տեղի էր ունեցել միջոցառում կապված գրքերի հրատարակչությունների հետ եւ նորից նշել են այս հարցը՝ գրող լինելով հնարավոր չէ ընտանիք պահել, հաց վաստակել։ Այո, ես ինքս զուգահեռ աշխատում եմ հրապարակ օրաթերթում որպես լրագրող եւ իմ հացը տարիներ շարունակ լրագրությամբ եմ վաստակել։ Մեր ժամանակներում այսինքն միայն նվիրյալներն են ստեղծագործում, որովհետև եթե չունեն որևէ նյութական շահ, այլ ավելին որոշակի ներդրումներ են կատարում, ուրեմն միայն նվիրյալը կարող է ստեղծագործել։ Իսկ ինչն է պատճառը, որ միևնույնն է, ասում եք նվիրյալներն են գրում, բայց գրքեր վաճառվում են, ինչու չի վաճառվում։ Ուրեմն նախ նայենք մեր երկրի քաղաքական, սոցիալական, տնտեսական վիճակին։ Եթե երկրում ստեղծված է բարյալակված մթնոլորտ ընդհանուր, մարդիկ հողը մարդկանց ոտքի տակից փախչում է, հիմնականում ճամպրուկային տրամադրության մեջ են, դուրս գանք փողոց եւ հարցնենք առաջի երազանքը արտագաղթելն է։ Ես չեմ մեղադրում, մարդիկ ի վերջո ուզում են մարդավարի ապրել։ Նման պայմաններում ինչպես կարող են մտածել գրքի մասին, նկարչության, արդար դատենք։ Ներողություն, բայց մենք ստացել ենք նաև այս հարցի պատասխանը, Սերժ Սարգսյանը ընդամենը 2 օր առաջ ասաց, որ մարդիկ արտագաղթում են ոչ թե վատ սոցիալական պայմաններից, աշխատանք չլինելուց, արդարություն որոնելու համար, այլ պատճառը նաև հենց լրատվամիջոցներն են, քանի որ դու ինքդ էլ գրում ես, ասում են, որ մենք ամեն ինչ սևով ենք ներկայացնում։ Ես հաճախ աշխատանքի բերումով լինում եմ գյուղերում, որտեղ անգամ թերթեր չեն հասնում, չգիտեմ այդ մարդիկ որքան ժամանակ ունեն հետաքրքրվեն հեռուստահաղորդումներով, մարդիկ չեն կարողանում ապրել եւ արտագաղթում են Ռուսաստանի ամենամոտ մարզեր եւ այլն իրենց մի կտոր հացը վաստակելու, սա ապացուցման կարիք չունի, այս պահին էլ հեռուստադիտողը գիտի եւ իր տնից եւ իր հարևաններից բոլորից որ սա լրատվամիջոցներն ինչ մեղք ունեն, որ երկրում նման ահավոր վիճակ է տիրում։ Կա իշխանություն բևեռացված մի խումբ եւ կա ժողովուրդ։ Նրանց միջև ոչ թե անջրպետ է, այլ խրամատ է եւ խրամատի տարբեր կողմերում են կանգնած։ Թշնամական մթնոլորտ է երկրում։ Դրա մասին պետք է մտածի Սերժ Սարգսյանը, ոչ թե լրատվամիջոցների։ Մթնոլորտ է։ Խնդրեց, որպեսզի այդ մթնոլորտը վերացնեն, այլ գրողները ինչ կարող են անել երկրում մթնոլորտը փոխելու համար։ Գրողն ինչ պետք է անի, գրողը գրում է, գրողը հրատարակում է, բայց նախ մարդուն առաջին հերթին անհրաժեշտ է իր հացը, իր երեխայի հացը ապավել, իր հոգեվիճակը, նոր ինչ-որ գրականությամբ կարողանա ավելի բարձր ոլորտների կամ արվեստով ձգտել։ Ինչ կարող անել գրողը, ոչինչ էլ չի կարող անել, եկեք արդար դատենք։ Նախ պետք է մարդ ունենա հոգեվիճակ, որ սկսի հետաքրքրվել։ Իսկ գրողին այսօր ինչն է ոգեշնչում այս վիճակում, կոնկրետ ձեզ։ Գրելու համար։ Գիտեք, ինձ համար այսօր շատ էական է մեր վերջին 20-25 տարում ձեռք բերած արժեքները գնահատել ու կարողանալ արժևորված մատուցել որպես գրող։ Դա եթե ոչ գրողը առաջին հերթին ապա պետք է արժևորի։ Մեր երկրում ցավոք Սուրբ Վալենտինի տոնն ավելի շուկով է նշվում, քան սեպտեմբերի 21-ը, բայց պետք է հասկանանք, որ 800 տարի շարունակ մենք զրկված լինելով պետականությունից երազել են սերունդներ ունենալ ազատ անկախ Հայաստան, պետական բանակ եւ այլն։ Մենք ունենք այս ամենը։
Գերբ դրոշ, այս ամենը պետք է նաև կարողանալ գրողը վերհանել եւ մատուցել, այսինքն պետք է գրականությունը ունենա հասցե, թույլ տվեք ասել պատմական հասցե եւ ազգային արմատ։ Հիմա տպարանում է մի գիրքը, որ կոչվում է Ազատության հրապարակ, հին եւ նոր գործերեն 88-ից 94 թվականին գրված Մարդու որդներ գիրք, որ շարժումն է պատերազմը եւ 11 թվականին գրված նաև բանաստեղծությունների շարքեր, որոնք անկախության փորձել եմ արժևորել իմ սերնդի աչքերով, իմ աչքերով եւ այդ շարժման 25-ամյակի առիթով այդ գիրքը հրատարակում եմ, կարծելով, որ դա որոշակի ընթերցող նեղ շրջանակներին ոչի կտա։ Եվ վերջին հարցը, այսօր պոեզիայի համաշխարհային օրն է, այսօրը քեզ համար տոն է։ Իհարկե, ինձ համար ամեն օր է տոն, երբ պոեզիայի հետ եմ շփվում, ես առաջին հերթին ինձ համար ամենաբարձրում գտնվում է բանաստեղծությունը, կարող եմ թույլ տվեք ասել, հացից ինձ համար ավելի արժեքավոր է պոեզիան, դա ոգու վերին ոլորտն է, ինչպես ասում են, սուրբ գիրքն է, հետո բանաստեղծությունն է, ես առաջին հերթին դրանով եմ ապրում, նոր հետո ինչ-որ հացով կամ մի ուսմանով։ Շատ լավ, շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար, օրվա առիթով շնորհավորում ենք, հուսով ենք, որ հնարավորություն կլինի, որպեսզի կարողանաք զբաղվել ձեր սիրած գործով։ Ես այսօր եմ զբաղվում եւ վաղն եմ զբաղվելու, շնորհակալ եմ հրավերի համար եւ շնորհավորում եմ բոլոր մեր պոեզիա սիրող հասարակությանը եւ իմ գրչընկերներին։ Շնորհակալություն։